Իմ անունը Դիլան է։ Ես Հյուսիսային Կարոլինայից եմ։ Առաջին տեսիլքի մի քանի տարբերակների մասին իմացա, երբ ծառայում էի միսիա Հյուսիսային Նևադայում։ Ես խորհուրդ կտայի յուրաքանչյուրին, ով ճանաչում է որևէ մեկին, ով իմ իրավիճակում է հայտնվել, չանտեսել նրա մտահոգությունները և չարժեզրկել նրա փորձառությունը, այլ պարզապես լսել։ Մի փորձեք լուծել նրա խնդիրները կամ ասել՝ «Ահա սա է պատասխանը» կամ նման այլ մի բան։ Պարզապես լսեք նրանց և եղեք նրանց կողքին։ Ի վերջո, նրանք ինքնուրույն պետք է գան դրան կամ անցնեն դրա միջով։ Սակայն դուք կարող եք լինել նրանց կողքին և աջակցել նրանց։ Այժմ ես դասավանդում եմ միսիոներների ուսուցման կենտրոնում։ Արդեն 19 ամիս է, ինչ զբաղվում եմ դրանով, և ինձ համար մեծագույն հաճույք է այս փորձն ունեցած միսիոներների հետ զրուցելը։ Ամենից ավելի սիրում եմ լսել նրանց և պատմել նրանց իմ փորձառության մասին։ Որովհետև ես գիտեմ, որ եթե իմանայի որևէ մեկի, ով նման իրավիճակում է եղել և անցել է դրա միջով, ապա այդ գիտելիքն արդեն հավատք կներշնչեր ինձ։ Հենց դա էլ խորհուրդ կտայի և հենց դրա մասին եմ խոսում այս միսիոներների հետ։ Նա կտա մեզ հավաստիացում, խաղաղություն, կխոսի մեր հոգիներին և կդրդի հուսալ մեր ազատությունը նրանում։